Ձեր գործողությունները չեն բխում հավաքների ազգացան մասին օրենքի դրույթներից։ Ոչ, դուք խախտել եք այլ քաղաքացիների ազատ տեղաշարժման իրավունքը։ Դա դուք չեք լսում։ Ձեզ 30 վայրկյան ժամանակ որպեսի դուրս գաք։ Ինչ պիտի անեք այդ 30 վայրկյանից հետո։ Եթե 30 վայրկյանում չբացեք փողոցը, ձեզ դիպասել են օրենքով սահմանվածքի օրենքով, կամ էլ լայվը փրցեք, էլի այդ լայվը ձեզ։ Ինչ կարող է ժամանակ ժամանակ։ Ձեզ 30 վայրկյան ժամանակ։ Եվ 30 վայրկյանը պահեցեք։ Որը չափացեք, կարո՞ղ եք ճապը փակել ու հապատասխանել։ Որը չեք փակել, ճանապարհ փակեք։ Կա։ Որը գետը։ Խաղաղ դիմաստրացիա։ Մենք ոչ մարդ ենք, դուրս եկեք, եթե եկել հատածից դուրս եկեք, ինձ չկտնեք, դուրս եկեք, փողոցից դուրս եկեք, եկեք, դեր չեք կտնում, դուրս եկեք, դուրս եկեք, դուք իրավունք ունեք մեզ կտնել, դուք էլ իրավունք ունեք ճարապարհ փակել, դուրս եկեք։ Դուրս եկեք, բարձրացրեք մայր, բարձրացրեք մայր, դիտը պետք է, բարձրացրեք մայր, դիտը պետք է, զզվում ես քեզանի ճարապարհ բացի, զզվի, դուրս արի, Ոչ միտեղ չեն գնալ, ուստեղ կանգնելու են, հենց հենց, մեր հայրենիքն է, մեր փողոցներն են, մենք ստեղի քաղաքացիներն ենք, վերջ ինչ կուզեն դա կանեն։ Գնացեք սահման պահեք։ Չեք նամած։ Հա, անտեղ գտա այնտեղ կա։ Մի վրա է կարողանում գնացել, մի սահմանը կարողացեք։ Եկա գոյ եք քաշել։ Դալից այդտեղ եկելու մասը ազատում եք։ Սա եթե եկա, եկա մարդ եք, գտա գործ արեք տղամարդու։ Էդից բրթելա ձեր տղամարդու գործը։ Երկու կոպե աշխատավարձ եմ ասում։ Երթևեկել հատվածն եմ։ Չեմ, որն է երթևեկելու հատվածը։ Որտե՞ղ սա չա ավտոյի ճանապարհը։ Բարձրացեք։ Ինչի՞ է գայի ավտոն երթևեկելի մասում կանգնածքի ախանգարում։ Բա մենք որտե՞ղ կանգնենք։ Չեն կանգնում, էսա մեր տանը։ Այդ էլ չկա։ Դուրիկ բա մագնա։ Լավ, հա, այս պատար, այս քանի կնանի գիտեմ, այս ինչ այս քանը որ պատար։ Բա լավ տղեր են, քիչ են, կնանի քերը քիչ են, մեղք է քիչ են, հանգար չվիրալոր ենք, չպեծենք, չխոստանգենք։ Դուք լավ գիտեք, որ եք գնացող ծնտեք։ Մայք ինչ են։